Հայաստանը խորհրդարանական երկիր է։ Ազգային ժողովը ժողովրդի ներկայացուցչական մարմին և գործադիր իշխանության նկատմամբ վերահսկողություն իրականացնող։ Սա սահմանադրական նորմն է, որի ներքո մենք միասին աշխատում ենք։ Այստեղ հարց ու պատասխանների ժամանակ հաճախ պարոն Փաշինյանի կողմից հնչում են հայտարարություններ, տրվում են գնահատականներ, նաև շեղվելով կոնկրետ հարցերից, հիմնականում իրականության չհամապատասխանող կամ մեղադրական տոնով առանց անդրադառնալու կոնկրետ հարցերին։ Փոխարեն առաջարկ է արվում քննարկում իրականացնել սուրճի սեղանի շուրջ, հա, շակերտավոր ասած։ Դրա փոխարեն, պարոն Փաշինյան, նկատի առնելով ձեր նաև խորհրդարանական փորձառությունը, արդյոք ճիշտ չէ, որ դուք էլ հարգեք խորհրդարանական կառավարման համակարգը և ինքներդ օրինակ նախաձեռնեք արտահերթ զեկույց կառավարության, գործադիր իշխանության, բարձրացած այս բոլոր հարցերի մասով, ընդ որում նախապես բոլոր նյութերը, ձայնագրությունները, այդ թվում նաև անվտանգության խորհրդի, այն անձինք, ովքեր ունեն թույլտվություն, ծանոթանալուց հետո կազմակերպվի հենց խորհրդարանում, հենց այս դահլիճում, առանց ժամկետային սահմանափակման, արդյունավետ, բաց հրապարակային քննարկում, այնտեղ որտեղ անհրաժեշտ է գաղտնի տեղեկությունը կամ պետության անվտանգության վերաբերյալը, այո, նաև փակ քննարկումներ իրականացնելու։ Հակառակ դեպքում տպավորություն է, որ մենք այս ամբիոնը անդադ օգտագործում ենք միմյանց մեղադրելու, իսկ որպես կանոն իշխանությունը հաճախ հնչեցնում է կամ քաղաքական մեծամասնության ներկայացուցիչները հաճախ հնչեցնում են գնահատականներ, որոնք իրականության չեն համապատասխանում, եւ քանի որ միացված միկրոֆոնը որպես կանոն գտնվում է իշխանության ձեռքում, ու տպավորություն է, որ միշտ մեղավոր ընդդիմությունն է։ Ի վերջո, այս ընթացքում առնակամ է լինում երկիրը, մեր պետականությունը։ Արդյոք այն ձևը, որը որ նկարագրված է սահմանադրության կանոնակարգով, պատրաստ եք այս սխեմայով ներկայացնեք զեկույց, չգիտեմ, հաշվետվություն կդնենք կանոնը, թե ինչ, և արդյունավետ հենց այս դահլիճում քննարկում իրականացնենք։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Դահլիճում լռություն։ Շնորհակալ եմ, պարոն Մինասյան, բա հիմա ինչ ենք անում։ Այսինքն հիմա տեսեք, ես ուզում ասում եք հրապարակային քննարկում անենք, հետ ենք անում, ինչ հարց ունեք, տալիս եք, մենք ինչ պատասխան ունենք, տալիս եք։ Հիմա նույն հարցը անընդհատ կրկնում եք, մենք էլ այդ հարցի նույն պատասխանը տալիս ենք։ Այսինքն ինչ ենք հայտարարում, ասում են պաշտպանության նախարարությանը, ասում են դեկտեմբերի բանը, սանասարը ինչի հանձնեցիք, պատասխանել ենք այդ հարցին, պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն է տվել, ես ասել եմ, նախորդ անգամ էլի հարց այն չէ, պատասխանել եմ, այն ինչ որ հնարավոր ասել դրմբած ռեժիմով, մենք ասել ենք, հիմա մի հատ է նոր նիստ էլի դրմբած ռեժիմով նույն հարցը տակ, ուրիշ բան չեն կարող ասել դրա վերաբերյալ։ Եվ կգա ժամանակը կասենք, թե ինչու չենք կարող ասել։ Պատգամավորները, հա, անվտանգության խորհրդի նիստից եք ասում, այդ անվտանգության խորհրդի նիստի ձայնագրությունը նույնիսկ հրապարակել են խնդրու առարկա։ Եղել է պնդում, որ ամսի 4-ի անվտանգության խորհրդի նիստում գլխավոր շտաբպետը ասել է, որ պատերազմը պետք է, հա, 4-րդ օրը, հա, 4-րդ օրը երևի։ Հրապարակել ենք։ 30 վայրկյանի մնացածը հրապարակենք ամբողջ անվտանգության խորհրդի նիստի արձանագրությունը, բա մենք չենք հասկանում, այսինքն դուք կարծում եք այն վարկյանն ենք հրապարակել, որ թեմայի հետ առնչություն չունի։ Նկատի ունեմ, հիմա այդ ենք անում, բա խորհրդանական կառավարման համակարգը հարգելով, սահմանադրությունը հարգելով, եկել ենք ձեր հարցերին պատասխանում ենք։ Հիմա ձեր տված հարցին, հիմա դուք ասում եք, լավ չեք պատասխանում, ճիշտ չեք պատասխանում, ասում եք, այ, ես էլ ասում եմ, հարցը ուղիղ տվեք, որովհետև ես բանը չեմ հասկանում, այդ սենց թակարդ հարցերը ես չեմ հասկանում, որովհետև թակարդ լարելու բան չկա, հարց եք տալիս, տվեք, ուղիղ պատասխանենք, որն է ձեր հարցը,
Ասմեք բանը, ասմեք ընդեղ սանասարներ, ասմեք եթե ընդեղ սանասարներ, ինչ է կորենք ընդունե, որ ընդեղ սանասարը չէր։ Հասկանեք, ինչ ասենք է լավ։ Ինչ հարցա ձեզ հետ ակրում, հարցրեք պատասխանեմ, այդ երբ հեղը, որ ես հարցին չպատասխանեմ։ Արձագանք։ Պարոն Փաշինյան, հենց նոր դուք իմ հարցին չպատասխանեցիք, ես ընդամենը հարց հետևյալն էր, պատրաստ եք արտահերձ ձեկույցով գալ և մանրամասը բոլոր հարցերին քննարկենք առանց ժամանակի սահմանափակման, որտեվ տեսեք դուք հիմա ասում եք, հարցը կոնկրետ չեք ձևակերպում, շատ լավ, այդ քննարկման ընթացքում 5 անգամ կասեք, 6-րդ անգամ հարցը նորմալ կձևակերպվի, օրինակ, հա, մեկը սա, մի օրինակ սա, երկրորդը հարցը տրվում է, բայց պատասխանը երբ որ չի գալիս, սկսում է մանիպուլյատիվ մի հատ մեխանիզմ գործադրվել, արդյունքում ոչ երկիրն է շահում դրանից, ոչ որևէ մեկը, ի վերջո մենք գտնվում ենք այսօր ծայրահեղ ծանր վիճակում, չէ, դուք էլ եք դա գնահատում այդպես, հիմա անհրաժեշտություն չէ գտնում որպես գործադիր իշխանություն ղեկավարող մարդ, ներկայացնեք այդ վիճակը այստեղ և ասեք, գիտեք ինչ կա, այս սպառնալիքներն են, մեզ սա են պարտադրում, այս սա են պարտադրում, սրա խնդիրները սրանք են, ինչպես անենք, որ հաղթահարենք, և դա լինի ազգային ժողովում որպես խորհրդարանական կառավարման երկիր, շատ պարզ է, առանց հիմա որևէ հետին մտքի եմ ես ասում սա, որպեսզի այն քննարկումները, որ տեղի են ունենում և տեղի կունենան, լինի արդյունավետ, օգտակար երկրի, պետության համար, ի վերջո մեր վերջնական նպատակը ձեր հետ միասին, հա, անվտանգություն երաշխավորելն է, մենք կասկածներ ունենք, իմ այդ կասկածները պետք է փարատվեն, թե չէ, և առաջարկը հենց հետ է, որ այդ ձևաչափը, որ խորհրդարանում գաք, նախապես նյութերը տաք, ծանոթանանք, հարցադրումները հանենք, որ արդյունավետ լինի, հակառակ դեպքում անդադար էս փոխադարձ ընթացքը գնալու է, հասարակությունն էլ մնալու է լարվածության մեջ, ասած սեսեր ընդամենը։ Ես հասկանում եմ ձեր ասածը, պարոն Մինասյան, իմ հարցը ուրիշ բանի մեջ է, ես ասում եմ, այն նիստից նիստից ինչու է տարբերվելու, որ ասենք Տիկին Խամոյանը հերթագրվեց, էլի ասես, մինչև երբեք մանիպուլացնելու հասարակությանը, ասենք դրանից ի՞նչ տարբերություն, էս նիստում է հարցնում, թե այն նիստում, իսկ եթե ինքը այդ չի հարցնում, թող էս նիստում հարցնի, ես ուզում եմ հասկանամ, դուք էլ հիմա հարց եք չէ տալիս, այս նիստում ձեր տված հարցը ու այն նիստում ձեր տված հարցը ինչով է տարբերվում, իսկ եթե կա կարիք աշխատանքային ֆորմատով քննարկելու, պարոն Ռուստամյանն ասում է, դե նստենք խոսենք, ասում եմ նստենք խոսենք, ոչ մի խնդիր։ Ամինասյան, դուք քննարկում եք ուզես սահմանային իրադրության վերաբերյալ, ճիշտ է, մենք ուղարկել ենք սահմանային իրադրությանը պրոֆեսիոնալ տիրապետով ամեն օր այդ սահմանային իրադրության ամեն մետրի մասին, մենք ձեզ ուղարկել ենք մարդիկ, ովքեր գիտեն այդ սահմանի կիլոմետրի ամեն 100 մետրում ինչա տեղի ունենում, որ դա իրանց անմիջական պարտականությունն է։